Շիրակցի գյուղատնտես Հայկ Ազունի Մաթևոսյանի հողատարածքում մի քանի օր է սկսել են քանդել վաղահաս կարտոֆիլը, արդեն պատկերը պարզ է։ Գյուղատնտեսական տարին լավ էր, իրացման հարցը քիչ են չէ էլ, ծախսը շատ է, բայց գինը ինչ է, 100 դրամ է վաճառվում։ Վերքահավաքի տվյալները հանում ու գումարում է, բայց գարնան հաշվարկների հետ ոչ մի կերպ չի համընկնում։ Մեր տարին գուզենք 30-35 տոն անենք, բայց դե ասենք միջինը 25 տոննա կային ավելի։ Ձերմը թանկ են կարե բարդանուտը թանկ, ջուրը թանկ, ամեն ինչ թանկ է, էլի ինձ ձերնտու է չէ։ Հիմես գնով ես 100 դրամը վաճառում եմ, մետի հազիվ եմ ծախսերը սոր, հանե լավ է։ Հեպա աշխատողները եկ, տեխնիկա է, աշխատողները, ջուր է, ջրվոր է։ Աշոտ Մաթևոսյանն էլ է դաշտում, նույն խնդրի առաջ է, ասում է պլանավորել հնարավոր չէ, որովհետև գնային տատանումները անակնկալի են բերում գյուղատնտեսին։ Եթե ունենանք միջին վիճակագրություն, գնային, որ գինը տատանվելու է, ենթադրենք 120-130 կամ 120-150 դրամի, այդ դեպքում մենք ընդհանուր պատկեր կունենանք։ Տարվա սկզբից մենք ընդհանուր պատկեր կունենանք, թե մենք տարվա վերջ ինչ կարգի արդյունքներ կունենանք։ Նույնիսկ 60 դրամի հասել է կարտոշկի գինը, եղել է նույնիսկ 220-250 դրամ։ Պլանավորումը պետք է լինի պետական մակարդակով, ասում է գյուղատնտեսը, ըստ ներքին պահանջարկի, որպեսզի գյուղատնտեսական ապրանքների սղություն չնկատվի, բայց գյուղացին էլ կարողանա եկամուտ ապահովել։ Պետությունը պետք է հատուկ ուսումնասիրություններ անցկացնի, որը զգա իր համար տարեկան իրան ներքին շուկայում իշքան սպառում ունի տվյալ կարտոշկի մասին է խոսքը կամ ծորենի մասին է խոսքը, պետք է ընդանուր ուսումնասիրությունները կատարեն, հասկանան ինչի մասին է խոսքը, եթե արդահանում չկա։ Ներքին շուկայի վրա է հիմնված, մոտավոր պատկերացում կկազմենք ինչի մասին է խոսքը, բայց եթե արդահանման մասին է խոսքը, արդեն պատկերը լրիվ փոխվում։ Մարզում նախնական տվյալով բավականին մեծ քանակությամբ կարտոֆիլի բերք է սպասվում, ասում է Շիրակի փոխմարզպետ Ալբերտ Այվազյանը։ Եթե նախորդ տարի ժամանակ կարտոֆիլի 1 կիլոգրամը տաշտում վաճառում էր 130-150 մինչև 160 դրամով, այս պահին վաճառում է 100-110 դրամ մաքսիմումը 110 դրամ։ Եթե կարողանան իրացնել գյուղացիները կարտոֆիլը, իրենց արդանդրանց կարտոֆիլը կարողանան իրացնել և դուրս արդահանվի կարտոֆիլը, բնականաբար մեր արդանդրանց կարտոֆիլը մեր երկրում դժվար թե կարողանանք իրացնել, պետք է պարտադիր դուրս էլ արդահանվի ինչ-որ քանակություն։ Եթե արդահանենք ու այսքանով վաճառենք, ծախսած ասկում կլինի հաստատ, եկամուտն էլ կմնա, բայց քիչ կմնա։ Արտահանելուց բացի խոշոր գյուղատնտեսներին խորհուրդ են տալիս նաև բերքը պահեստավորել և վաճառել գարնանը։ Զուգահեռ մարզում շարունակվում է սորտերի փորձարկում բարձր բերքատվության սերմացու ստանալու համար։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։